Հարգարժան դատարան, մի քիչ առաջ պաշտպանի կողմից ներկայացվեց, որ հարյուրավոր հոդվածներ են գրվել ի պաշտպանություն Լիդիա Մանթաշյանի, եւ երկար ժամանակ էր նաեւ մենք ծնողներով չենք կարողանում այն վիճակին գալ, որ ինչ-որ բան արտահայտվենք, որովհետեւ մեր համար նույն կարգի ցավ էր, որ մենք երեկ մեր հաղորդագրության մեջ, որդների կանչակի մեջ համեմատել ենք Լիդիա Մանթաշյանին մեր տղաների հետ։ Ուղղակի մի փոքր ես կարդամ, մեջ բերում այդ մասից եւ այսքանով ավարտեմ։ Մի բան պարզապես կարելի է հաստատապես ասել, որ Լիդիան այն մարդկանցից է, որ կին լինելով հանդերձ, մեր տղաների նման մեկ վայրկյան անգամ չէր վարանի իր կյանքը տալ հայրենիքի պաշտպանությանը, մեր տղաների երազանքների եւ իղձերի իրականացմանը, եւ կտա հարկ եղած դեպքում, եւ տալիս է ըստ էության։ Այսքանով ամեն ինչ ասված է, եւ մենք ծնողներով, նաեւ մյուս հարազատներով եւս միջնորդում ենք, որ Լիդիայի նկատմամբ խափանման միջոցը փոխվի, որովհետեւ նաեւ համարում ենք, որ Լիդիան գտնվելով անազատության մեջ, սա նաեւ վիրավորում է մեզ ծնողներիս, եւ մենք չենք կարողանում ոչ միայն նայել Լիդիայի աչքերին, այլ նաեւ տունը հանգիստ կամ Եռաբլուր գնալուց նայենք մեր տղաների աչքերին, որովհետեւ մեր տղաները իրենց կյանքը զոհել են ոչ միայն իրենց ընտանիքի անդամների համար, այլ բոլոր համայն հայության համար, եւ Լիդիան, չլինելով տղա, ինքը նաեւ շարունակում է այն գիծը, որ գծով որ շարժվել են հազարավոր երիտասարդ տղաներ։